Դատարանների անկախությունը երաշխավորող բարձրագույն դատական խորհրդի շուրջ աղմուկը չի մարում։ Արդարադատության նախկին նախարար իշխանական կուսակցության նախկին անդամ Կարեն Անդրեասյանին ԲԴԽ նախագահ ընտրելուց օրեր անց կառույցի անդամ Գրիգոր Բեկմեզյանը հայտարարեց լիազորությունները դադարեցնելու որոշման մասին։ Facebook-յան գրառման մեջ պատճառների շարքում Բեկմեզյանը թվարկել է խորհրդի անկախության հարցը։ Վերջին մեկ շաբաթվա գործընթացները ներառյալ այսօրը ինձ համար հիմնովին ապացուցեցին, որ բարձրագույն դատական խորհրդի անկախության մասին իմ և խորհրդի անդամների մեծամասնության պատկերացումները իրար չեն համապատասխանում։ Վերլուծելով վերջին մի քանի ամսվա իրադարձությունները, նաև վերջին մեկ շաբաթվա գործընթացները, համոզվեցի, որ բարձրագույն դատական խորհուրդն այլևս այն խորհուրդը չէ, որը նախատեսված է սահմանադրությամբ և դատական օրենսգրքով։ 2019-ին ազգային ժողովի կողմից ԲԴԽ անդամ ընտրված Բեկմեզյանն այս հայտարարությունն անում է դատական անկախ մարմնի շուրջ ծավալված սկանդալներից հետո։ Շուրջ 3 ամիս առաջ հրապարակվեց ԲԴԽ նախկին նախագահ Ռուբեն Վարդազարյանի ու այդ ժամանակ նախագահի պաշտոնակատար Գագիկ Ջահանգիրյանի մասնակցությամբ զրույցի աղմկահարույց ձայնագրությունը, որում Ջահանգիրյանը հորդորում էր Վարդազարյանին ինքնակամ հեռանալ խորհրդի նախագահի պաշտոնից, երաշխավորելով, որ այդ դեպքում նրա դեմ քրեական գործեր չեն հարուցվի։ Այս ձայնագրության հրապարակումից հետո Ջահանգիրյանը հրաժարական տվեց, բայց հայտարարեց, թե պատճառը առողջական խնդիրներն են։ Կարեն Անդրեասյան, կողմ 67, դեմ 0։ ԲԴԽ նախագահի թափուր պաշտոնում անցած շաբաթ ընտրվեց արդարադատության նախկին նախարար Կարեն Անդրեասյանը։ Նա դրանից մեկ օր առաջ միայն իշխանականների ձայներով ԲԴԽ անդամ էր ընտրվել, նախապես վայր դնելով կուսակցական անդամատոմսը։ Իշխող կուսակցությունից բոլորովին վերջերս դուրս եկած Անդրեասյանը կարող է երաշխավորել այս մարմնի անկողմնակալ աշխատանքը։ Ինքը Անդրեասյանը վստահեցրել էր, ինքն այլևս որևէ ձևով պարտական չի լինելու քաղաքացիական պայմանագրին։ Եթե սահմանադրությունն ու օրենքը քեզ ասում են չպետք լինես կուսակցական, ես անկեղծորեն չեմ լինելու եւ չեմ կուսակցական այն օրվանից, որ վայր եմ դրել իմ լիազորությունը։ Հրաժարականի դիմում ներկայացրած Գրիգոր Բեկմեզյանն իր հայտարարությունում ընդգծում է. ԲԴԽ անդամ լինելով չի կարողացել հանրայնացնել իր մտահոգությունները։ Բեկմեզյանն այսօր հավելյալ մեկնաբանություններ տալ չցանկացավ։ Բեկմեզյանը չի անդրադառնում նաեւ հարցին, թե ինչու է հենց հիմա գնում այս քայլին, այլ ոչ օրինակ 3 ամիս առաջ, երբ հրապարակվեց սկանդալային ձայնագրությունը։ Բարձրագույն դատական խորհուրդն առայժմ չի արձագանքել Բեկմեզյանի հայտարարությանը։ Այսպիսի բարձր պաշտոն ունեցող անձը շատ ավելի բաց ու հստակ պետք է խոսի, վստահ է իրավապաշտպան Արթուր Սակունցը։ Ներկայացնի կոնկրետ նկարագրությունը, թե ինչ իրադարձություններ նկատի ունի, երբ որ դրանց ներկայացնի որպես ԲԴԽ-ի անդամից հրաժարականի հիմնավորում։ Կարեն Անդրեասյանի ընտրությունը նախորդ շաբաթվա միակ աղմկահարույց իրադարձությունը չէր խորհրդարանում։ Իշխող քաղաքացիական պայմանագիրը 4 օր առաջ կրկին առանց ընդդիմադիրների միաձայն կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ ընտրեց Վահագն Հովակիմյանին, որը ևս մի քանի օր առաջ դեռ քաղաքացիական պայմանագրի անդամ էր։ Ավելին, Հովակիմյանն անձամբ մասնակցեց իր ընտրությանը, ինչն իրավապաշտպանների գնահատմամբ օրենքի կոպիտ խախտում է։ Արթուր Սակունցի համոզմամբ բոլոր այս խնդիրների գլխավոր պատճառը մայր օրենքն է։ Իրավապաշտպանը շեշտում է, ավելի հստակ օրենքներ են պետք։ Սահմանադրությունը չի սահմանափակում նման երևույթները։ Եվ մենք հերթական անգամ տեսնում ենք տեղի ունենում պետության և կուսակցության սերտացման պրոցեսը։ Առանց այն էլ ամխիթար դատական համակարգում իշխանությունների կողմից քաղաքական պատկանելիություն ունեցող թեկնածուի ընտրելն Արթուր Սակունցի գնահատմամբ անընդունելի է։ Բացառում դատական խորհրդյան տան դատավորի պաշտոն։ Անկողմնակալություն չպետք է լինի կասկածից տալ։ Իշխանականներն այսօր չարձագանքեցին անկախ մարմիններում իրենց նախկին անդամներին ընտրելու վերաբերյալ իրավապաշտպանների քննադատությանը։